Այսինքն քաղաքացիական հասարակության հետ ենք, այն օրը քննարկում է, տենց նեղ կազմով քննարկում է, ասում եմ, հա Ժորժ ջան, բերեք ձեր չնաշխարհիկ կադրերի ցուցակը, բերեք։ Չի կարա լինի, հա, այն մարդիկ, ովքեր ի վիճակի են աշխատել, նրանք ասում են 5, 6, 3, 2 միլիոն դրամ ամիս պետք է աշխատավարձ տաք մեզ, եւ գնում աշխատում են, էլ չեմ ասում հավասար պայմաններում ինքը գնում է ուրիշ տեղ աշխատում, ասում է զալա կա որը այսքան անեծքի տակ մի հատ էլ ամեն բանը մի կիլո տուն տարած հացի վրա 6 կիլո հետա անեծք։ Ինձ պետք է կգնամ ինձ համար շորտերով բանով ամեն օր կգնամ գործի, իմ փողը կաշխատեմ։ Բայց մենք պետք է հասկանանք ինչի է մեր ընկալումը կենտրոնացում այսքան շատ կրթության վրա։ Չի լինում տենց, չի լինում, չի կարա լինի։ Դուք գնացեք գյուղ, գյուղ, մարզ, մարզ, մտեք, տեսեք մեր դպրոցների վիճակը։ Տեսեք, 30 տարի մեր երեխեքը ինչ դպրոցներում են գնացել դասի։ Ահա եւ ձեզ պատասխանը։ Հա, մենք մեր մասին եմ ասում, բա ում մասին եմ ասում, բա ուրիշ, ինչ ասում եմ, մեր մասին եմ ասում առաջին հերթին։ Եվ այդտեղ է հարցի պատասխանը։